պատերազմի քառասունհինգերորդ օրը Պուտինը հանդես եկավ հեռուստատեսության, որին պետք է միանային Փաշինյանն ու Ալիևը, ելույթ ունեցավ, իբրև թե կողմերը համաձայնվել են զինադադարի, սակայն Փաշինյանը չմիացավ նրանց, որովհետև Փաշինյանը զինադադար չէր խնդրել, զինադադարի մտահղացումը եղել է Ալիևի և Պուտինի, այսպես ասած, մտահղացումը, քանի որ Ադրբեջանը չկարողացավ այդպես էլ մեծամասշտաբ առաջխաղացում ունենալ ռազմաճակատում, չկարողացավ այդքան մինչև ատամները զինված իր բանակով միայն Զանգելանի շրջանում մի փոքր տարածք բացեց և ներխուժեց Շուշի, այդտեղ նրանց պետք էր ինչպես հարտներ ջարդը տալ, ու պատմաբանները, ռազմական պատմաբանները դա կվերլուծեն և մենք կհասկանանք ինչ ինչոց էր. Շուշին մեր թագն էր, հիմա մեր թագը թուրքերի ձեռքում է, խոսքը նրանում է, որ միանձնյա պետ չէր ստորագրել այդ թղթի կտորները. Բարիս բուն իմաստով սա խաբեություն էր, ստիպողաբար համոզելով ստորագրել են տվել այդ թղթերը. Ես գիտեմ, որ այդ օրը ընդամենը Ռուսաստանի դեսպանը 15 րոպեով մտել է Փաշինյանի մոտ, թղթերը ստորագրել է տվել ու դուրս է եկել. 15 րոպեին Փաշինյանը չէր կարող կարդալ այդ ամեն ինչը. Ես ուղղակի մի առաջարկ ունեմ, որ ոչ մի փաստաթուղթ առանց գերագույն խորհրդի, պարլամենտ ենք ասում, ինչ ենք ասում, ազգային ժողով ենք ասում, առանց այնտեղ քվեարկման, համաձայնության ոչ մի փաստաթուղթ չի կարելի վավերացնել, և այս փաստաթուղթը նույնպես անվավեր է պետք ճանաչել։ Առայժմ